Նստացույցը սկսում եմ ինքս մենակ եւ խնդրում եմ, կոչ եմ անում այն մայրիկներին, ովքեր անտարբեր չեն Դավիթ Մինասյանի կյանքով, միանալ, գալ, նստել, աջակցել, մի քանի րոպեն անգամ մեզ համար մեծ նշանակություն կլինի։ Գլխավոր դատախազից պահանջում ենք անաչառ քննություն, թույլ տալ Դավիթի բուժումը անցկացվի տանը եւ իր ընտանիքի հոգատարության ներքո, եւ այս պահի դրությամբ շատ կրիտիկական է նաեւ Դավիթի իրավիճակը, թույլ տալ ստանալ լիարժեք բուժում եւ փոխվի այն մեղադրանքները, որոնք ներկայացվել են։ Մենք գիտենք, որ Դավիթը մեղավոր չի, եւ այս պահի դրությամբ փորձում ենք մոբիլիզացիա անել եւ ներգրավել շատ մարդկանց այս հարցի շուրջ ուշադրություն գրավելու համար։ Ես էլ եմ ծնող, ես էլ համարյա այդ տարիքի տղա ունեմ եւ աջակցություն երեխային, 10 տարեկան երեխա է եւ վատառողջ, ես համարում եմ, որ իշխանությունները պետք է այնքան հմուտ լինեն, որ եւ մեծահոգի, որ տարբերեն իրական հանցագործներին սովորական մարդկանցից, հատկապես երբ որ երեխա է, չի կարելի։